Ողջունում եմ բոլորին, հարգելի գործընկերներ, այս տեսաշարի թեման է Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի հանրակրթական հիմնական ընդհանուր պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատություններում առարկայական չափորոշիչներ և ծրագրեր փորձարկող դասարանների 2021-22 ուսումնական տարվա ուսումնական պլանը կազմելու ուղեցույցը։ Ուղեցույցը նախատեսված է ավագ աստիճանի 10-րդ դասարանի համար։ 2021-22 ուսումնական տարում փորձարկվող դասարաններից է նաև ավագ աստիճանի 10-րդ դասարանը։ Հաստատության 10-րդ դասարանում ուսուցումն իրականացվում է երկու ծրագրերով՝ հիմնական և նպատակային։ Թե որն է հիմնականը և որն է նպատակայինը, ընթացքում կհստակեցվի, կպարզաբանվի։ Հաստատությունում ձևավորվում են առարկան հիմնական և նպատակային ծրագրերով ուսումնասիրող ուսումնական խմբեր։ Հաստատության միջնակարգ դպրոցի 10-րդ և առանձին գործող ավագ դպրոցների 10-րդ դասարանի սովորողները առարկան կարող են ուսումնասիրել տվյալ ուսումնական առարկայի հիմնական կամ նպատակային առարկայական ծրագրով և հաստատության կողմից ընդգրկվում են տվյալ ծրագիրն ուսումնասիրող խմբում։ Այն դեպքում, երբ սովորողը պետական բաղադրիչով տրված առարկան ուսումնասիրում է նպատակային ծրագրով, նույն առարկան հիմնական ծրագրով այլևս չի ուսումնասիրում։ Այն սովորողները, որոնք հաստատության 10-12 դասարաններում ուսումնասիրում են բնագիտամաթեմատիկական առարկաները նպատակային ծրագրերով, 10-րդ դասարանում հասարակություն, հասարակական գիտություններ ուսումնական բնագավառից ուսումնասիրում են հասարակագիտություն ինտեգրված ուսումնական առարկան։ Նմանատիպ ձևով, այն սովորողները, որոնք հաստատության 10-12 դասարաններում հայագիտական, հասարակագիտական առարկաները և օտար լեզուները ուսումնասիրում են նպատակային ծրագրով, 10-րդ դասարանում բնագիտություն, տեխնոլոգիա, ճարտարագիտություն և մաթեմատիկա, կարճ ԲՏՃՄ ուսումնական բնագավառից ուսումնասիրում են բնագիտություն ինտեգրված ուսումնական առարկան։ Հաստատության առարկայական չափորոշիչների և ծրագրերի փորձարկման մեջ չընդգրկված դասարաններում ավագ աստիճանում 11 և 12-րդ դասարաններում ուսումնական աշխատանքներն ամբողջությամբ իրականացվում են հանրակրթական հիմնական, ընդհանուր, մասնագիտացված և հատուկ պետական ծրագրեր իրականացնող ուսումնական հաստատությունների 2021-22 և 2022-23 ուսումնական տարիների օրինակելի ուսումնական պլանների ընդհանրական պարզաբանումների պահանջներին համապատասխան։ Հանրակրթական ավագ դպրոցի պետական ծրագիր իրականացնող ուսումնական հաստատության ուսումնական պլանով դպրոցական բաղադրիչի շրջանակում կարող է նախատեսվել մոդուլային ուսուցում։ Ինչ է մոդուլը։ Մոդուլը մեկ կամ մի քանի հանրակրթական առարկաների ինտեգրված կամ համատեղ իրականացվող ծրագիր է, որը ներկայացնում է հանրակրթական առարկաներից յուրաքանչյուրի պետական ծրագրի մի մասը կամ ծրագիրն ամբողջությամբ դրան ուսումնական պլանով հատկացված ժամանակով։ 10-րդ դասարանում հանրակրթական հիմնական ծրագրերի իրականացման ժամանակ պարտադիր է հայոց լեզվի և հայ գրականության, հայոց պատմության, մաթեմատիկայի, որը ներառում է երկու ուսումնական առարկաներ, հանրահաշիվ և մաթեմատիկական անալիզի տարրեր և երկրաչափություն ուսումնական առարկաները ու առնվազն մեկ օտար լեզվի ուսուցումը առանձին կամ ինտեգրված առարկաների ձևով։ Այս առարկաները պարտադիր են ուսումնասիրության համար և այդ առարկաների ցանկը համընդհանուր ձևով ներկայացված է աղյուսակի տեսքով։ Ուսումնական առարկային հատկացվող շաբաթական ժամերը որոշելու համար օգտվում ենք հանրակրթության պետական չափորոշիչի աղյուսակ 1-ից։ Աղյուսակ 1-ը ներկայացված է ստորև, որտեղ նշված են ուսումնական որոշ բնագավառներ, աջ կողմում նշված է ավագ աստիճանին, ավագ դպրոցին հատկացված առավելագույն ժամաքանակը, որը կազմում է այս պարագայում 4080 ժամ, և ավելի ներքև
վառ տողերով համապատասխան ուսումնական բնագավառի դիմաց աջ կողմում նշված է տոկոսային բաշխվածությունը նվազագույն և առավելագույն մասերով։ Ենթադրենք հայոց լեզու և գրականություն ուսումնական բնագավառի դիմաց գրված է 9-ից 20%։ Սա նշանակում է, որ հայոց լեզու և գրականություն ուսումնական բնագավառին առավելագույն 4080 ժամերից հատկացված է նվազագույնը այդ ժամերի 9%-ին համապատասխան ժամերի բաշխվածություն և առավելագույնը 20% ժամերի բաշխվածություն առավելագույն ժամաքանակի հաշվարկով։ Քննարկենք այդ բաշխվածությունը շաբաթական ծանրաբեռնվածությամբ ավելի հանգամանալից։ Աղյուսակ 1-ից երևում է քիչ առաջ նշված ժամաքանակը, ինչպես ներկայացվեց, աղյուսակ 1-ից նվազագույնը 9%-ը հատկացվում է հայոց լեզու և գրականություն ուսումնական բնագավառին, որը պարզ մաթեմատիկական գործողությունների արդյունքում հավասար է տարեկան 367 ժամի, իսկ առավելագույնը 20% է, որը համապատասխանում է տարեկան 816 ժամի։ Հաշվարկը շարունակելով, տարեկան ժամաքանակը բաշխում ենք նաև շաբաթական, ինչը նվազագույն չափով կկազմի 3 ժամ, առավելագույն չափով կկազմի 8 ժամ։ Այդ բաշխվածությունը ավագ աստիճանի 3 դասարանների համար 10, 11 և 12-րդ ներկայացված է աղյուսակում։ Դպրոցի մանկավարժական խորհուրդը որոշում է այն ժամանակը, որը տրվելու է յուրաքանչյուր ուսումնական առարկային ավագ դպրոցի 10-ից 12-րդ դասարաններում։ Դպրոցի մանկավարժական խորհուրդը կարող է որոշել 10-ից 12-րդ դասարաններում հայոց լեզու և հայ գրականություն առարկաներին հատկացնել օրինակ շաբաթական 5 ժամ։ Մանկավարժական խորհուրդը կարող է նաև որոշել և հայոց լեզու ուսումնական առարկային հատկացնել օրինակ շաբաթական 2 կամ 3 ժամ, իսկ հայ գրականություն ուսումնական առարկային 3 կամ 4 ժամ։ Եթե դպրոցի մանկավարժական խորհուրդը որոշել է հայոց լեզու և հայ գրականություն առարկաներին տալ առավելագույն ժամերը, ապա այդ դեպքում ժամային բաշխվածությունը 10-ից 12-րդ դասարաններում կներկայացվի ինչպես աղյուսակում։ Հանրակրթական պետական չափորոշիչի աղյուսակ 1-ից արդեն օտարալեզու բնագավառին ավագ աստիճանում հատկացված է նվազագույնը 5%, առավելագույնը 13%, որը մաթեմատիկական հաշվարկի արդյունքում շաբաթական կազմում է նվազագույնը 2 ժամ և առավելագույնը 5 ժամ։ Շաբաթական առավելագույն և նվազագույն ժամաքանակները ըստ բաշխվածության 10-ից 12-րդ դասարաններում ներկայացված է աղյուսակում։ Նույն աղյուսակից հստակ երևում է, որ ԲՏՃՄ բնագավառին 10-ից 12-րդ դասարաններում տրված է շաբաթական նվազագույնը 5 ժամ, առավելագույնը 15 ժամ։ ԲՏՃՄ բնագավառի բաղադրիչն են կազմում հետևյալ ուսումնական առարկաները. հանրահաշիվ և մաթեմատիկական անալիզի տարրեր, երկրաչափություն, թվային գրագիտություն և համակարգչային գիտություն, բնագիտություն ինտեգրված առարկաները։ 10-րդ դասարանում սովորողի կողմից ընտրված հիմնական և նպատակային ծրագրերի պարագայում այս ժամաքանակները կարող են փոփոխվել։ Հիմնական ծրագրերը դրանք գրեթե համապատասխանում են նախկինում ընդհանուր հանրակրթական ծրագրերին, իսկ նպատակային ծրագրերը հիմնականում համընկնում են խորացված ծրագրերին։
Յուրաքանչյուր առարկային հատկացվող ժամերի քանակը որոշում է մանկավարժական խորհուրդը, հիմք ընդունելով տվյալ առարկայի չափորոշչային պահանջները և հիմնական ու նպատակային ծրագրերի ծավալները։ Բաշխվածությունը օտար լեզու ուսումնական բնագավառից հետո ԲՏՃՄ բնագավառին 10-ից 12-րդ դասարաններում կտրվի ինչպես աղյուսակում, նվազագույն և առավելագույն ժամաքանակներով համապատասխանաբար։ 10-ից 12-րդ դասարաններում, ինչպես արդեն նշվեց, ԲՏՃՄ բնագավառի ուսումնական առարկաներին կտրվի 5 ժամ, իսկ առավելագույնը 15 ժամ։ Եթե դպրոցի մանկավարժական խորհուրդը որոշել է ԲՏՃՄ բնագավառի ուսումնական առարկաներին տալ նվազագույն և առավելագույն ժամերը, ապա բաշխվածությունը ըստ առարկաների կներկայացվի ինչպես աղյուսակում։ Հաջորդ բնագավառը, որը դիտարկում ենք, արվեստ և արհեստ բնագավառն է, որը 10-ից 12-րդ դասարաններում ուսումնասիրվում է հիմնականում երկու ուսումնական առարկաներով՝ կերպարվեստ և երաժշտություն, կամ ինտեգրված արվեստ առարկայով։ Երկու պարագայում էլ, եթե բաշխվածություն իրականացվի, ժամաքանակի բաշխումը կլինի համապատասխան աղյուսակների բաշխվածությանը։ Այս բնագավառին տրվում է նվազագույնը 3%, առավելագույնը 5% ժամային բաշխվածություն, որը շաբաթական կազմում է նվազագույնը 1 ժամ, առավելագույնը 2 ժամ։ Հաջորդ ուսումնական բնագավառը ֆիզիկական կրթություն և անվտանգ կենսագործունեություն բնագավառն է, որին ավագ աստիճանում 4080 ժամերից հատկացվում է նվազագույնը 7%, առավելագույնը 10%, ինչը կազմում է շաբաթական նվազագույնը 3 ժամ, առավելագույնը 4 ժամ։ Այս ուսումնական բնագավառը ներկայացնում է երկու առարկաներ՝ ֆիզկուլտուրա և ՆԶՊ, իսկ ժամային բաշխվածությունը 10-ից 12-րդ դասարաններում ներկայացված է ինչպես աղյուսակում։ Եթե փորձենք միավորել վերոնշյալ բոլոր ուսումնական բնագավառներին հատկացված ժամաքանակները ըստ շաբաթական բաշխվածության, ապա փորձարկող 5-րդ, 7-րդ և 10-րդ դասարաններում ուսումնական առարկաներին հատկացվող ժամաքանակները կունենան այն բաշխվածությունը, որը որ ներկայացված է այս աղյուսակում։ Համաձայն Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարի 2017 թվականի մարտի 28-ի համար 12 հրամանով հաստատված սովորողների շաբաթական ծանրաբեռվածության առավելագույն թույլատրելի նորմերի 10-րդ դասարանում հնգօրյա ուսումնական շաբաթվա առավելագույն թույլատրելի ուսումնական ծանրաբեռվածությունը կազմում է 33 ժամ։ Ստորև ներկայացվում է համապատասխան իրավական ակտի սովորողների շաբաթական ուսումնական ծանրաբեռվածությունը 1-ից 12-րդ դասարաններում, համապատասխանաբար հնգօրյա և 6-օրյա ուսումնական շաբաթների ձևաչափերով։ 10-րդ դասարանի ուսումնական պլանի նշված տարբերակում պետական պարտադիր առարկաները և դրանց հատկացված ժամաքանակները ներկայացված են այս աղյուսակում։ Ինչպես նկատելի է արդեն 10-րդ դասարանում, եթե տրվում է ուսումնական առարկային հատկացված առավելագույն ժամաքանակ, ապա դպրոցական բաղադրիչին տրվում է այդ պարագայում 8 ժամ։ Եթե տրվում է ուսումնական առարկային հատկացված նվազագույն ժամաքանակը, ապա դպրոցական բաղադրիչը կազմում է 18 ժամ։
Վերջնական տարբերակում դպրոցական բաղադրիչը կազմում է 15 ժամ, իսկ գործող ուսումնական պլանին համապատասխան դպրոցական բաղադրիչի ժամաքանակը 19 ժամ է։ Բոլոր նշված դեպքերում 10-րդ դասարանի սովորողների համար շաբաթական ուսումնական ծանրաբեռնվածությունը կազմում է 34 ժամ։